Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածյան վճարակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtvs.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Հեռանկարի տաղավարում է առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը, շնորհակալություն պարոն Թորոսյան։ Մենք խոսելու ենք ծխելու դեմ պայքարի մասին, ցավոք սրտի այլ թեմաներին հերիք չի ժամանակը։ Ծխելու դեմ պայքարի օրինագիծը, այն նույն օրինագիծն է, որը կար նախորդ խորհրդարանում և նախորդ կառավարությունում, թե այլ օրինագիծը։ Օրինագիծը կմախքը նույնն է, բայց բազմաթիվ վերամշակված դրույթներով, մոտեցումներով, որոշ խմբագրումներով, այսինքն վրան բազմաթիվ երկարատև աշխատանք է կատարվել և բազմաթիվ բաներ փոխվել են, բայց գաղափարը առնվազն նույնն է, այսինքն խնդիր ունի լուծելու, ծխելու հանրային վայրերում և ոչ միայն հանրային վայրերում, ծխելու սահմանափակումները, գովազդի մասով սահմանափակումներ, վաճառքի մասով սահմանափակումներ, այսինքն համապարփակ լուծում է տալիս այդ լուրջ հանրային առողջապահական խնդրին, որը հազարավոր մեր քաղաքացիների կյանքերը խլում Հայաստանում։ Ես հիշեցնեմ այն փաստարկները, որոնք հնչել են մի տարի առաջ, օրինակ, հա, այս ժողովրդին ինչ աշխատավարձ եք տալիս, որ 400 000 դրամ տուգանք եք նշանակում։ Մենք տուգանք չենք նշանակում, մենք ընդհանրապես ասում ենք հարգելի ժողովուրդ, խնդրում ենք այս տարածքներում մի ծխի, ծխի դրանից դուրս, իսկ եթե առնվազն, իսկ եթե որևէ այլ իրավախախտում կատարի այդ նույն ժողովուրդը, ծխելու հետ կապ չունեցող, միևնույն է, հետևում է պատիժը, դա քրեական, վարչական կամ այլ պատիժ է լինում հիմնականում, բայց տուգանքը անկախ չափից երբեք գումար հավաքելու համար չի ու ոչ մեկ չի ուզում ոչ մեկին տուգանի։ Ես վստահ եմ գրեթե, որ մենք շատ քիչ տուգանքներ ենք ունենալու օրենքի ընդունումից հետո։ Ծխողները կսկսեն խոսել, բա մեր իրավունքները, բա այդպես արեք, որ բոլոր սրճարաններում և ռեստորաններում լինեն առանձին դահլիճներ ծխողների, առանձին դահլիճներ չծխողների համար, և դա կլինի արդար բոլորի համար։ Եկեք մի քանի երկու կեսով պատասխանեմ։ Նախ ծխելու իրավունք որպես իրավունք, որպես առանձին իրավունք պարզապես չկա, կա ազատ կամքի կամ արտահայտման իրավունք, քանի դեռ դու չես խախտում օրենքները, այսինքն եթե դու ուզում ես քո ազատ կամ արտահայտում արտահայտել, դու կարող ես դա անել սահմանափակումներից դուրս, և հետևաբար դու կարող ես ծխել այնտեղ, որտեղ որ պարզապես կարելի է ծխել, իսկ դա լինելու է Հայաստանի աշխարհագրական լանդշաֆտի ճնշող մեծամասնություն, ասենք 99%-ը, միայն այդ 1%-ը, որ թույլ չի տրվելու ծխել։ 29,000 քառակուսի մետրի վրա կարելի է իհարկե, ընդհանրապես այդ մի փոքր փակ տարածքների վրա չի կարելի նելու ծխել։ Եվ երկրորդը, տեսեք, այդ մոտեցումը, մոդելը բազմաթիվ երկրներում ներդրվել է և հաջողության չի հասել, բաժանելը, այո, որովհետև նախ մենք ուզում ենք հենց իրենց ծխողներին էլ պաշտպանել, ոչ միայն երկրորդային ծուխ շնչողներին, որովհետև երբ որ դու սահմանափակում ես այդ տարածքը, մարդիկ սկսում են ավելի քիչ ծխել, չեն ուզում դուրս գալ ամեն անգամ դուրս ծխել և քիչ են ծխում տեղում, և ընդհանրապես այսքան սկսում են աշճանաբար քիչ ծխել, խնայելով նաև իրենց առողջություն, հետո ուրիշ առիթներով են սկսում քիչ ծխել ու մի օր ընդհանրապես չեն ծխում։ Այսինքն երբ որ դու ամբողջ տարածքում սահմանափակում ես, երկրներ կան, որ ունեն այդ մոդելը, օրինակ շատ հաճախ բերում են Ավստրիայի մոդելը, որ ընդեղ տարածքներ կան և ծխողների և չծխողների, ընդեղ քաղաքական տարբեր խանդավառանքների պատճառով այդ մոդելները միանում և անջատվում են, երկու քաղաքական հակառակ բևեռներ իրար հետ կռվում են այդ հարցի շուրջ։ Մենք կարծում ենք, որ ամենաէֆեկտիվ մոդելը փակ տարածքներում, ընդհանրապես բոլոր փակ տարածքներում ծխելը արգելելն է և ծխել թույլատրելը մնացած բոլոր բաց տարածքներում։ Դուք կարծում եք, որ խոչընդոտներ չեն լինի շատ շատ ճիշտ օրենքը կյանքի կոչելու համար։ Գիտեք, ոչ մեկ չի ակնկալում, բազմիցս էլ ասել եմ, որ որևէ օրենք 100% ու միանգամից կաշխատի, բայց փորձը, նաև մեր նման երկրների փորձը ցույց է տալիս, որ օրենքի ուժի մեջ մտնելու հաջորդ օրը 90%-ից ավել
հաստատություններում հանրային սննդի օրենքը պահպանվում է հենց առաջին օրվանից։ Մնացած տոկոսներն էլ աստիճանաբար, երբ որ լինում են հաստատությունների սեփականատերեր, որոնք միգուցե մի քիչ ուշ են սկսում ավելի լուրջ վերաբերվել դրան, մի քիչ հաճախորդներ են լինում, որ մի քիչ ավելի մի քանի անգամ ասելուց են խնդրելուց, որ խնդրում եմ գնացեք դրսում ծխեք, մի քիչ ավելի ուշ են ընդունում, որ պետք է գնան դրսում, բայց գլոբալ առումով շատ հեշտ է ընդունվում։ Երևանում, Երևանի սրճարաններում, Երևանի ռեստորաններում դա հնարավոր է հետևել և ձեր ասած 90% հնարավոր։ Իսկ գյուղական, ինչպես առաջ են ասում, վետերոկներում, հա, փոքրիկ ինչ-որ պանդոկներում, այնտեղ նույնպես պիտի հետևեն այդ ծխելու բանը։ Գիտեք, մենք խնդիր չունենք մարդկանց հետևելու իրենց ամեն քայլը, մենք ուզում ենք մշակույթ փոխենք նաև։ Այդ մշակույթը միգուցե փոխվի կենտրոնից ծայրամասեր կամ ծայրամասերից դեպի կենտրոն, բայց այդ մշակույթը պետք է փոխվի։ Այսինքն նույնիսկ եթե որևէ մեկը չմտնի որևէ այդ որևէ X հաստատություն եւ այնտեղ չփնտրի ծխող մարդու, միևնույնն է այդ հաստատության մյուս այցելուները, որոնք հիմա չեն կարողանում ասել, գիտեք, խնդրում եմ մի ծխեք, որովհետեւ նրանց պատասխանում են, իսկ ինչու չծխեմ, հիմա կարողանալու են իրանք իրանց մաքուր օդի իրավունքը բրդել առաջ։ Այսինքն մենք այն մյուս առողջություն ուզեցող հասարակության հատվածին տալու ենք ուժ իրանց մաքուր օդի իրավունքը առաջ բրդելու։ Երթուղային տաքսիներում չի կարելի, չէ՞, ծխել։ Հիմա էլ չի կարելի։ Բարորդը իրավունք չունի, չէ՞, ծխելու։ Հիմա երբ որ ուղևորները նրան ասում են՝ մի ծխի, գիտեք նա որտեղ է ուղարկում այդ ուղևորներին։ Այո։ Այսինքն այդպես չի, որ օրենքը չկա, օրենքը կա։ Այո։ Մի կառույց, որը որ պետքա դրան հետևի, լավ չի հետևում։ Ով չէ, ճանապարհային ոստիկանությունը։ Ոստիկանությունը դա պետք է անի։ Ահա, ընդհանրապես այդ հետևելու բաները, հա, ովքեր են պատժիչ օրգանները, որոնք այդ ծխելու արգելքին հետևում են։ Տեսեք, էլի կարող ենք թվել օրինակ նույն ոստիկանությունը, մեր տեսչական մարմինը, բայց խնդիրը երբեք չի դրվում պատժիչ ուժը կիրառելու վրա։ Մենք ես վստահ եմ գրեթե, որտեղ համաշխարհային փորձը տալի ու մենք երկրագնդից դուրս երկիր չենք, մեր մոտ էլ է մոտավորապես նույնը լինելու, մեր հարևանների մոտ է նույնը եղել, Վրաստան, Ռուսաստան, Ուկրաինա, կարիք չինելու շատ պատժիչ գործողություններ անելու։ Մեքենաների դեպքում մի քիչ ուրիշ է պետք է անել ու ի դեպ այդ մասով էլ է փոփոխություններ լինելու որոշ, բայց հանրային սննդի օբյեկտներում շատ կարիք չի լինելու ու այլ նորից եմ կրկնում, ոչ մեկ չի ընկնելու մարդկանց հետևից ինչ-որ որպես պատիժ կամ տույժ գանձելու սուբյեկտի, որ նրանց տույժի ենթարկի, այլ լինելու է շատ հեշտ և անցավ ներդրում այս ամեն ինչի։ Այո, մարմինները, որոնք որ պատասխանատու են դրա համար, մի քիչ ավելի աչալուրջ պետք է լինեն ու մենք նույնիսկ պատրաստվում ենք այդ աշխատակիցների, ոստիկանության և տեսչական մարմինների դասընթացներ անենք։ Իմ տեսչական ի՞նչ մարմիններ։ Մեր տեսչական մարմինը, որը կոչվում է աշխատանքի և առողջապահական տեսչական մարմին, մեր նախարարությանը չի, բայց քանի որ անվանման մեջ կա առողջապահության, մենք դեռ ասոցացվում ենք մեր հետ, դա կառավարության կից տեսչական մարմինը, որը լիազորված այդ դուգանելու լիազորությունները, մենք չունենք դուգանելու լիազորություն որպես նախարարություն։ Եկեք մոդելավորենք, հա, մի քանի իրավիճակ։ Հաճախորդը ծխում է, սեփականատերը նրան մոտենում են, դիտողությունը անում, հաճախորդը շարունակում է վիճել, ասել, չէ, ես պետք է ծխեմ։ Ինչ է անում սեփականատերը։ Իր անվտանգության աշխատակցին է հրավիրում, թե ոստիկանության է հրավիրում։ Տեսեք, նախ ես վստահ եմ գրեթե, որ այնտեղ շատ բացառիկ դեպքեր են լինելու, շատ բացառիկ եւ շատ կարճ ժամանակ։ Եվ եթե ինչ որ մեկը ի վերջո չարամտորեն խախտում է օրենքը, ապա պետք է հետևի դրա դիմաց պատասխանատվությունը, ինչպես ցանկացած այլ օրենք։ Օրինակ, չարամտորեն կարմիր լույսի տակով է անցնում, չարամտորեն գերազանցում է արագությունը, չարամտորեն խուլիգանություն է անում, չարամտորեն, չգիտեմ, գողություն է անում, ու գողությունը արդեն չարամտորեն է։ Ինչ պետք է լինի դրանից հետո։ Իհարկե պետք է հետևի պատասխանատվությունը, կոնկրետ մեր մտածած մոդելում դա պետք է անի այդ հաստատությունը, այսինքն հաստատությունը պետք է զանգի օրենքի չհարամտորեն խախտման դեպքի համար։ Իսկ եթե նույն այդ հաստատությունը մեկը օրինակ խուլիգանություն անի, պետքա դրա մասին ահազանգվեն համապատասխան իրավապահ մարմիններ, որտեղ դա օրենքի խախտում է, նույնն էլ այս դեպքում։ Բայց ես վրա նորից եմ ասում, ես գրեթե վստահ եմ, որ դրանք շատ բացառիկ դեպքեր են լինելու եւ շատ կարճ ժամանակ։ Հաճախորդը ծխում է եւ բոլորը հանդուրժում են դա։ Ինչու՞։ Հայկական մենթալիտետի պատճառով։ Հո ես գործ տվող չեմ, որ փողոքեմ։
Да, гидек вонс. Оренки пахпанеле ярка. Скид ярка жаманак менчен кара. Эт моделю вараш нортен кухаджогак петуцун линек. Оренка пахпанеле петкалини геракаюцун. Ев оренки хахтман вериабериал ахазан нерка. Аснале чу петка дитви ворпес горд стал кам инчож ми вад ван воревош тас пахаракели ми арарк. Аспе варка гидс. Эт кам татцел хакарак. Наев сам мешакут по асма. Мешакут тен похум антарапес. Има хаестана нора. Оренк пахпанел айлевс амот чпетка лини. Хакарака петка оренкин, оренка чпахпанел амот лини. Я вете этой санкюнис наек, мен петка каруцен, нож, нож хасаракуцен, воле наев зерца, неман аратавож баркериц, инче дзерасацна. А если не йотанасун плюс ксанут тари, чишт хакаракнеш, межо уртаматазум, че? Че я сейчас так рахнул, я застаю, вот ка прогресс, я гану, а если не с анкахусан таринер, иншол прогресс тавелен, има петкам кич авели лайн кайлеровет прогрессинг нанг. Ерорт иравичака. Хача хорта цахуме, миус хача хорта ахазангуме, байт се паканатере воч ми арзаганг читалис, вот эф чиузум клиент корцени. Инч петке ани, айн марта вори, уремен цух култаду иравунка, уремен хахтвуме. Тесак. Մադուկ իհարկե իրավիճակներ եք նկարագրում, որոնք կարող են լինել իրական կյանքում, և ես կարող եմ ասել, ինչ պետք է անի, բայց ասում եմ, դրանք լինելու են շատ բացառիկ ու քիչ դեպքեր, այդ դեպքում պատասխանատվությունը հաստատության վրա է, եթե նա քայլեր չի ձեռնարկում, այդ դեպքում պետք է տուգանվի հաստատությունը, քանի որ նա փաստացի որևէ ջանք չի գործադրում օրենքի խախտումը կասեցնելու համար, և եթե ինքը ջանք գործադրեր, բայց չստացվեր, այդ ժամանակ նոր ծխողի վրա կլներ պատասխանատվությունը, այսինքն պատասխանատվությունները հստակ բաշխված են, եթե դու ջան գործադրում ես, բայց քո մոտ չի ստացվում ինչ-որ մեկի չարամտության պատճառով, ապա դու խնդիր չունես որպես հաստատություն, հակառակ դեպքում դու ունես որպես հաստատություն խնդիր. Գովազդը եւ վաճառքը, հա, դպրոցների մոտ, մանկապարտեզների մոտ արգելված է հիմա, չէ, բայց կա մետրի խնդիր կա, այսինքն քանի մետր հեռավորության վրա պետք է արգելված լինի, դա շատ պարզ դրամաբանություն ունի, որ հասանելիությունը կչացվի դպրոցահասակ երեխաներին ու մանկապարտեզների դեպքում իհարկե չեն կարծում, որ նման խնդիր կա, բայց որպես կրթական հաստատություն էլի պետք է սահմանափակված լինի, աշխարհը շատ ավելի հեռուն է գնացել, օրինակ նույն դպրոցների մոտակայքում արգելում են ֆաստ ֆուդեր բացել, որտեղ դա էլ առողջության վնաս, որ աշակերտները չվազեն միջմանը, ասենք Մակդոնալդս ուտեն կամ ինչ-որ բուտերբրոդ ուտեն ու հետ գան, ես վստահ եմ, որ մենք էլ ենք գնալու այդ ուղությամբ, այսինքն պետք է զերծ պահենք մեր մատաղ սերնդին, տենց հայրենասիրական ոճով ասեմ, վնասակար սովորություններից, քանի դեռ նրանք չեն արմատացել իրենց մեջ. Ես ուղարկում եմ իմ երեխային ծխախոտ առնելու 12 տարեկան, հա, չէ, բայց էքսպերիմենտի համար արժի, ով նրան կմերժի, ասի չէ, մի հատ անձնագիրը ցույց տուր եւ այլն. Ես ձեզ ասեմ, հիմա էլ են շատերին մերժում, իհարկե լավ չի կիրառվում այդ օրենքի դրույթը, որտեղ հիմա էլ կա, բայց ես ինքը շատ տեսել եմ, որ մերժում են, դրա մասով էլ պետք, դրա մասով օրինակ երբեք չեմ վարանի ասել, որ պետք է շատ խիստ պատիժ կրեն այդ վաճառողները, թեկուզ շատ մեծ տուգանքների տեսքով, որտեղ դա իսկապես անթույլատրելի է, ու մենք պետք է այդ ուղղությամբ ջանքեր գործադրենք, որ դա առնվազն քչանա, օրինակ նույն տրամաբանությամբ օնլայն առաքտուրը պետք է արգելված լինի սիգարետի, որտեղ կարող է մանկահասակ երեխաները կամ դեռահասները գնեն սիգարետ, որտեղ վաճառողը չգիտի քանի տարեկան է այդ գնորդը նույն տրամաբանության մեջ, եւ մի բան գեղարվեստական, չգիտեմ, բանասիրական մի նկատառում, որը ես կարդացել եմ, սիրավեպ կդառնա վերջին, ոնց որ անցուխ բառը մարդկանց մեջ ինչ-որ բան է առաջացնում, որտեվ ծուխ բառը հայերեն նշանակում է ոչ միայն ծուխ, այլև տուն, եթե ասում ես անցուխ, մարդիկ հասկանում են անտուն, գիտեք, ամեն ինչ կարելի է մեկնաբանել յուրովի, թե սեփական քո համար, եթե շատերի համար, կարծում եմ, որ շատ պարզ դրամաբանություն է ամեն ինչ մեջ դրված, նշանա դրված, և այլ բան մտածելը, չգիտեմ, ինչ-որ կամ մանիպուլյացիա, կամ էլ չեն ուզում իրական իմաստը պարզապես, այսինքն դուք չեք մտածում այդ անցուխ Հայաստան ձևակերպումը, դա ընդհանրապես ինչ-որ Facebook-յան ֆլեշմոբ էր, որ վաղը ընդհանրապես չի լինի ու որևէ լուրջ հետևանքներ չի թողի մեր երկրի բարոյա հոգեբանական մտնոլորտի վրա։ Վերջին 1.5 րոպեում ես այլ հարց եմ ուզում տալ, բայց դա այլ թեմա է, որի համար ես հուսով եմ դուք նորից կգաք տաղավար։ Դուք վերջերս շատ հայտարարություններ եք անում, որոնք շատ նոհաճելի է լսել, որ, չգիտեմ,
անպատրությունը ձերի կբուժվի, քաղցկեղի վիրահատությունը ձերի կլինի, շատ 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 բաներ ըստ ձեզ ձերի կլինեն։ Մեր պետությունը այդքան փողեր ունի պարզվում ավելորդ։ Ավելորդ չի, մենք ունենք բյուջեի աննախադեպ աճ այս տարի, որը որ բաշխվել է տարբեր ծրագրերի մեջ, այդ թվում եւ ձեր նշած։ Թե անպտղություն նոր տեխնոլոգիաներով անպտղության ծրագիր ունենք 210 միլիոն դրամի, թե 700 միլիոն դրամի ռուսխաբանական բյուջեի աճ ունենք։ Մյուս շաբաթ մի հատ էլ հայտարարություն կլինի, որը հիմա չեմ ուզում անեմ, որտեղ դեռ վերջնական պատրաստ չի։ Ինսուլտի ծրագիրը, ճառագայթային բուժման ծրագիրը, այսինքն այդ աճի ճիշտ բաշխման արդյունքն է դա, որը որ կա ու մյուս տարի նորից կլինի էլի մոտ 10 միլիոն միլիարդաճ, մյուս տարի էլ կլինի էլի 10 միլիարդաճ, իհարկե զգող չեմ այդ 10 միլիարդներից, որովհետև ամեն դեպքում դա քիչ է լավ առողջապահության համար, եւ ես ամեն ինչ անելու եմ, որ 10-ը դառնան 20, 30 որպես առողջապահության նախարար, բայց դա դրա հաշվին է միայն։ Այդ որ ասում եք անվճար է լինելու, անվճար բոլորի համար, թե ինչ որ կատեգորիաների համար։ Ամեն դեպքում կան չափանիշներ, որոնց համար օրինակ քաղցկեղի դեպքում դա հստակ չարորակ նորագույացում դիագնոզ ունեցող մարդկանց համար։ Բոլոր հարուստ, աղքատ, այսինքն կարևորը ախտորոշումն է, կոնկրետ է դեպքում կարևորը միայն ախտորոշումն է։ Ուրիշ ծրագրերի դեպքում, օրինակ այդ 230 000 քաղաքացիների դեպքում կարևորը 30 եւ ավելի բան ունենալն է։ Այսինքն ամեն ծրագիր ունի իր հստակ չափանիշները, մենք փորձում ենք թեթևացնել բեռը այնքան, որքանով որ պետությունը հիմա կարողանում է դնելով առաջնահերթություններ, թե ծրագրային, թե մարդկանց խմբերի միջև։ Դա երբանից է ուժի մեջ մտնում։ Արդեն ուժի մեջ է։ Արդեն ուժի մեջ է, երբ մարդիկ օգտվում են դրանից, կարող եք ասել։ Այդ 230 000-ի մասով Երևանից հա ուժի մեջ, վստահ եմ արդեն մարտի գեղած կլինեմ, որ օգտվում են ռուսկաբանության դեպքերի համար, հունվարի սկզբից էլ ուժի մեջ, այս պահին վիճակագրություն չունեմ, բայց վստահ եմ, որ օգտվում են, որտեղ 10 բուժհաստատությունը ծառայությունը մատուցում է։ Շնորհակալություն, ես հուսով եմ մեկ ամսից մենք դրա մասին ավելի մանրամասն կխոսենք, եթե դեմ չեք։ Շնորհակալ եմ։ Հեռանկարի տաղավարում էր առողջապահության նախարար Արսեն Թորոսյան